Մայիսի 9-ին վաղ առավոտից մարդաշատ էր Մայր Հայաստան հուշահամալիրի հարակից տարածքը։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 70-րդ տարեդարձի արդիվ ավանդույթի համաձայն օրվա հերոս վետերանների հետ միասին այստեղ էին այցելել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, պաշտոնատար Այլանդզի բարձրաստիճան սպաներ ու բազմաթիվ քաղաքացիներ։ Ներկաներն աղցաղիկներ են խոնարել անմար կրակին, հարգանքի տուրք մատուցել հայրենական մեծ պատերազմում զոհված մարտիկների հիշատակին։ Հաղթանակի օրվա առիթով կազմակերպած միջոցառման պաշտոնական մասն ավարտվել է սիմվորական հանդիսավոր շիքերթով, որի ընթացքն ուղեկցվել է նաև ռազմական օդանավերի ցուցադրական թռիչքով։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանն ավանդույթի համաձայն այցելել է նաև զինվորական վրանային խոհանոց և պատերազմի մասնակից վետերանների հետ կիսել խորհրդանշական 100 գրամն ու զինվորական հացը։ Այնուհետ քաղաքապետը շրջել է հաղթանակ զբոսայգում, շնորհավորել վետերաններին։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 70-րդ տարեդարձին նվիրված տոնակատարությունների շրջանակում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն այցելել է նաև ավանվարչական շրջան, ներկայգտնվել տոնական օրվա միջոցառմանը։ Երևանի քաղաքապետը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Ռոբերտ Սարգսյանի և ավանվարչական շրջանի ղեկավար Մանվել Ջավադյանի ու բազմաթիվ ավանցիների հետ միասին ծաղիկներ է խոնարել վարչական շրջանում տեղադրված հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, հարգանքի տուրք մատուցել մեծ հայրենականում զոհված մարտիկների հիշատակին։ Ավանդույթի համաձայն հուշակոթողի հարակից տարածքում կազմակերպվել է նաև տոնական միջոցառում, որի ընթացքին բազմաթիվ ավանցիների հետ միասին հետևել է նաև քաղաքապետ Տարոն Մարգարյանը։